Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը հայտարարել էր, որ հանդիպել է Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, երեք էլ նա այդ մասին նշեց, այդպես էլ չհստակեցնելով, թե ինչ հարցեր են քննարկվել։ Որպես քաղաքական թիմի ներկայացուցիչներ, տեղյակ եք, ինչ հարցեր են քննարկվել, արդյոք որևէ պայմանավորվածություն ձեռք բերվել է, թե ոչ, եւ այս փուլում ձեր քաղաքական թիմը աջակցում է սրբազան շարժմանը, թե ոչ։ Շնորհակալություն։ Այո, մենք աջակցում ենք սրբազան շարժմանը, դրա մասին ասել ենք բազմիցս, եւ որևէ այլ նպատակ, քան թե գործող ազգադավ իշխանության հերացումն է, չկա, որովհետեւ սա այն պայքարի տրամաբանական շարունակությունն է, որը սկսվել է դեռևս 2020 թվականի դաժան պարտությունից հետո եւ շարունակվում է։ Ինչ վերաբերում է նախագաների հետ հանդիպմանը, դա Բագրատ արքեպիսկոպոսի նախաձեռնությունն է, ինչ են քննարկել, կարող են կողմերը բացահայտել, բայց երեկ, եթե չեմ սխալվում, սրբազանը ներկայացրեց իր մտածումները, իր լուծումները, իր ազատությունը այդ առումով, եւ հետեւաբար այստեղ որևէ այլ մտածում կամ այլ, չգիտեմ, ինչ որ ստվերային բան մանգալը, կարծում եմ ճիշտ չէ, ինչպես նաև սրբազանը ասեց, ինքը դիմել է եւ հանդիպում է շատ այլ նաեւ անձանց հետ, որևէ այդտեղ արտարոց բան չկա։ Ի դեպ, անդրադառնալով այս եւ դրա վերաբերյալ արդեն իշխանության այսպես հայտարարություններին կամ գնահատականներին եւ պարոն Խաչատրյանի քիչ առաջ պատասխանված հարցերի համատեքստում, հա, Նիկոլ Փաշինյանը եւ ԿՊ-ական ակտիվը, տեսեք, ինչ արատավոր վարկագից են դրսևորել։ Իրենք բերում են ադրբեջանական օրակարգը ասպարես, իրենք սկսում են քննարկել այդ օրակարգը, հետո դա վերագրում են ընդդիմության վրա, ընդդիմությանը, կամ Բագրատ Սրբազանին, կամ բոլոր այն մարդկանց, ովքեր որ փորձում են պահանջել հաշվետվություն, փորձում են պահանջել ազգային ուղեկցի վերականգնում, փորձում են պահանջել դիմադրության ներկայացում, հա, երեք էլ ամբողջ ընթացքում ազգային ժողովում հարցպատասխանի ժամանակ կարմիր թելով գնում էր այս գաղափարը, անգամ հասավ այնտեղ Նիկոլ Փաշինյանը, որ Արցախի ժողովրդի միջազգային երաշխիքներով երաշխավորված վերադարձի իրավունքը նա համարեց ադրբեջանական օրակարգ։ Հասկանում եք, ուր ենք հասել։ Այսինքն այս մարդը եւ ԿՊ-ական ակտիվը ամեն ինչ անում է, որպեսզի Հայաստանը եւ հայ ժողովուրդը որպես սուբյեկտ, որպես տարածաշրջանում դերակատարություն ունեցող, որպես միջազգային ասպարեզում, միջազգային իրավունքի սուբյեկտ հանդիսացող, ինչքան հնարավոր է նսեմանա։ Իրանց կարճ խելքով հավանաբար մտածում են, որ ինչքան աննշան դառնանք, այնքան մեզ չեն նկատի։ Դա աբսուրդ է, ինչքան աննշանի ձգտումը բերում է ոչնչացման, այլ ոչ թե ուղղակի հանգիստ ապրելու։ Հանգիստ չի կարող հայ ժողովուրդը ապրել այնքան ժամանակ, քանի դեռ այդ կամքը, վճռականությունը, ազատ ապրելու միջազգային ազգերի մեջ պետականության միջոցով առաջ գնալու վճռականությունը հաստատված չէ։ Բագրատ Սրբազանի եւ մեր բոլորի պայքարի իմաստը, նպատակը սա է։ Սիվիկեյեմ, շնորհակալ եմ։ Երեկ հանրային հեռուստաընկերությամբ Բագրատ Գալստանյան ուղ եթերով նշեց, որ բոլոր առումներով կտրորի ոստիկանապետին, որ խուլիգանին խուլիգանություն է հասնում, սպառնալիք կարելի ասել հնչեց։ Ըստ ձեզ, սրբազան կամ սուրբ մարդը նման կերպ կարող է արտահայտվել, կամ նորմալ է, երբ սուրբ մարդը նման ձև է արտահայտվում։ Տեսեք, եթե դուք մտածում եք, որ դա սպառնալիք է, թեև Բագրատ Սրբազանը եթերով ներկայացրեց իրավիճակը, ես ներկա չեմ եղել այդ իրավիճակին եւ չեմ կարող հաստատել կամ հերկել իրավիճակի մանրամասները, բայց եթե խոսքը գնում է տրորել արտահայտությանը, խուլիգանին խուլիգանություն է հասնում,
խուլիգանին խուլիգանություն է հասնում, չգիտեմ, եւ այլ տարբեր ձևակերպներ, հա, այդ հարցերի պատասխանը Բագրատ Սրբազյանը տվել է եւ տվեց ուղիղ եթերում, եթե ես չեմ սխալվում։ Ինքը չի ցանկանում շատ խոսել, շատ չի մեկնաբանում Պետրոս Ղազարյանի հարցին, շատ չի ցանկանում պատասխանել։ Դա իր իրավունքն է եւ տրված մեկնաբանությունն էլ, ասված խոսքն էլ իր իրավունքն է, հա, բերեք հարգենք, ամեն մեկը ունի իր իրավունքը, եւ եթե բավարարված չեք այդ պատասխանից, դա չի նշանակում, որ դա սխալ է, այսպես ասած։ Ինչ վերաբերում է Սուրբ Սրբազան, հա, երևույթի հետ կապակցելով, դեք Աստվածաշնչի մեջ, որ ուսումնասիրում եք, պատժի չնքան գործողություններ կա, որոնք Աստված ոչ միայն խրախուսել է, նաև հնարավորություն է տվել, որ հակառակորդին պատժեն հենց այդ գործողություններով։ Ձեր վերած օրինակները թերևս ամենամեղ օրինակներն են, որ կարող ենք նաև Սուրբ գրքերից վկայակոչել, բայց նորից արտահայտությունների առումով կարծում եմ հավելյալ իրավիճակի հետ կապված պարզաբանումներ պետք է լինեն։ Ես անձամբ ներկա չեմ եղել, չգիտեմ ոստիկանապետը ինչ արտահայտություն է արել, թեև պարոն Արամ Հովանեսյանի հետ իմ հարաբերությունները երբեք չեն եղել այնպիսին, որ նման արտահայտություններ, հա, իրար նկատմամբ փորձենք իրարել, հակառակը, եղել են շատ դեպքեր, երբ որ համագործակցություն է ուղղակի տեղի ունեցել և դրական արդյունք եղել։ Ինչ է տեղի ունեցել երեք, կարծում եմ, հենց այդ միջադեպի մասնակցության հենքի վրա պտնի։ Ի վերջո կա իրավական համակարգ, եթե կա այդպիսի սպառնալիքի ընկալում, հա, անձի կողմից, ով ստացել է սպառնալիքը, կարող է դիմել։ Իդեպ ասեմ, ազգային ժողովի ամբիոնից, երբ որ բազմաթիվ կպեականներ սպառնալիքներ են տեղում ընդդիմության հասցեին, և մասնավորապես իմ կողմից բազմիցս հաղորդումներ, երբ որ ուղարկել եմ քննչական մարմիններ, գիտեք ինչ են պարզաբանում, պատասխանում, ասում են, այն անձին, ում որ սպառնալիք է հնչել, ինքը պետք է սուբյեկտիվ ընկալումը ներկայացնի այդպիսին, և դա դեռևս իհարկե բավարար չէ, այլ նաև պետք է լինի անհրաժեշտ մեկնաբանություն, թե արդյոք այդ սպառնալիք ենթադրաբար հնչեցնողը այդ գործողությանը անելու էր, թե չէր անելու, իրատեսական էր դա, թե չէ։ Այսինքն, նույնիսկ մեր իրավական համակարգում այսօր մենք ունենք նախադեպեր կարճված քրեական վարույթներով, չհարուցված, մերժված քրեական վարույթներով, այսօրվա իրավապահ համակարգ այդ հարցերի պատասխանները տվել է, և ձեզ կառաջարկեմ այդպիսի նաև իրավական նրբություններով դիմել նաև քննչական մարմիններին, իրենք պարզաբանումներ կտան։ Շնորհակալություն, հարցեր կան, բայց ժամանակը սպառվել է։ Շնորհակալություն։